Խաչատուր Սուքյասյան. Պարոն Գալստյան, ես վերջի ամիսներին Հայաստանի Հանրապետությունում ազգային արժույթ դրամը կայունանում է, բոլորը լավ գիտեն, որ արտարժույթի հոսք կա դեպի Հայաստան, դոլար, եվրո, դա հասկանալի է և դրա համար կայունանում է, ինձ մի այլ խնդիր է հետաքրքրում, արտահանող ընկերությունները, որոնք որ արտահանում են և Եվրոպա, և Ռուսաստանի Դաշնություն, դրանց տարբերությունը կուզեմ կենտրոնական բանկը գնահատական տա, և այս ժամանակահատվածում կարճաժամկետ առումով հնարավոր է որոշ տնտեսվարողներ խնդիրներ ունենան, բայց ընդհանուր գնահատման առումով մեզ մոտ առավել խնդրահարույց է դառնում էներգետիկայի ձեռքբերման, հա, էներգիայի ձեռքբերման սակագինը, որտեղ եթե սա այսպես շարունակվի, հնարավոր է շատ կազմակերպություններ իրանց եկամտների հաշվին, իրենց հասույթի, եկամտի, շահույթի հաշվին այդ ամեն ինչը իրականանա, կուզենայի, որ դուք ձեր վերլուծական և կենտրոնական բանկ ինչպես է տեսնում, որպիսի մեր արտահանող ընկերությունները միայն կարճաժամկետ ունենան խնդիր, երկարաժամկետ չունենան, և ինչ կանխատեսումներ կա, ոնց եք դուք տեսնում ապագայում, եթե այդ արտարժույթի հոսքը երկարաժամկետ առումով միշտ լինի, մեր տնտեսվարողները, որոնք որ արտահանում են այդ և այլ ուղղությամբ, ինչ կարգավիճակ կունենան և ինչ կորուստներ և ինչ օգուտներ, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Սուքյասյան, շատ կարևոր տարանջատում դրեցիք, որովհետև այն բանավեճը, որ կա հասարակության մեջ, որպես կանոն այդքան նյուանս չի մոտենում այդ հարցին, ոնց որ ձեր հարցում հնչեց, ինչի նկատի ունեմ, որ հաճախ արտահանումը որպես վերցնում են մեկ ամբողջական մեծություն ու չեն դիտարկում արտահանման ուղղությունները, օրինակ, որովհետև տվյալ դեպքում շատ կարևոր է դիտարկել, որ Եվրոպա արտահանման պարագայում եվրոպական արժույթը արժեզրկվել է ոչ միայն մեր նկատմամբ, այլ նաև ամերիկյան դոլարի նկատմամբ մոտ 20%-ով այս տարվա ընթացքում։ Ինչ վերաբերում է ռուսական արժույթին, պիտի նշեմ, որ Հայաստանի Հանրապետության դրամը Ռուսաստանի Դաշնության ռուբլու նկատմամբ գտնվում է իրական արժեզրկված վիճակում։ Այսինքն ոչ միայն արժեզրկված է նոմինալ փոխարժեքը նոմինալ փոխարժեքի համեմատ, այլ նաև արժեզրկված է, որովհետև Ռուսաստանում գնաճը ավելի բարձր է։ Այսինքն այն արտահանողները, ովքեր որ արտահանում են Ռուսաստանի Դաշնություն և արտահանում են և պայմանագրերը ֆիքսված են ռուսական ռուբլով, ստեղծված իրավիճակից բացառապես շահում են, որտեղ Հայաստանի Հանրապետության դրամը ավելի թույլ է, քան ռուսական Դաշնության ռուբլին։ Ուստի փոխարժեքով պայմանավորել բոլոր տնտեսական երևույթները, կարծում եմ, սխալ է, ինչպես և դուք նշեցիք։ Հիմա ինչ մոտեցումներ կան այդտեղ ու ինչով է պայմանավորված, պայմանավորված է միջազգային այցելուների հոսքով Հայաստան և արտաքին պահանջարկի ավելացմամբ ակնհայտորեն, ու այդտեղ մենք ունենք մի քանի քաղաքականության որոշման կարևոր նյուանսներ։ Առաջինը դա ես կարծում եմ, որ պիտի լինի կենտրոնական բանկի և կառավարության համատեղ տնտեսական քաղաքականության օրակարգ, որը որ կա, ու մենք կարծում ենք, որ եթե խոսակցությունները գնում են նրան, որ կենտրոնական բանկը պիտի արհեստականորեն արժեզրկի Հայաստանի Հանրապետության արժույթը, դա բացառապես նշանակում է, որ Հայաստանի բոլոր քաղաքացիները բարձր գնաճ ունենալու հետևանքով վճարելու են գնաճային հարկ, որի միջոցով քաղաքացիները հաճախ այն քաղաքացիները, ովքեր որ նույնիսկ չունեն բավարար եկամուտ, սուբսիդավորելու են արտահանողներին։ Մեր պատկերացմամբ պիտի տեղի ունենա ավելի նյուանսդ ու ավելի մանրակրկիտ վերլուծություն, որի արդյունքում արհեստական արժեզրկումից խուսափելով և հավելյալ գնաճի հաշվին հավաքագրված հարկային եկամուտներով կառավարությունը պիտի օժանդակի արտահանման այն ընկերություններին կամ այն ճյուղերին, ովքեր որ ունեն դինամիկ արտահանման զարգացման պոտենցիալ։ Երկրորդ հարցին էներգետիկայի հետ կապված, եթե տեղի ունենա ազգային արժույթի ամրապնդում, ապա ես կարծում եմ, որ հանձնաժողովը, որ զբաղվում է կարգավորմամբ,
հանրային հանձնաժողովը, պետք է ինչ-որ ժամանակ հետո դիտարկի են հարցը, արդյոք սակագինը համապատասխանում է փոխարժեքին թե ոչ, որովհետև եթե ես չեմ սխալվում, սակագինի հիմքում բարձրացման հիմնական գործոններից մեկը ազգային արժույթի արժեզրկումն է ժամանակին։ Արձագանք։ Շնորհակալություն։ Արուսակ Ջուլհակյան, հանում եք, Կնյաս Հասանով, հանում եք, հարցերն ավարտվեցին, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։